43 տարեկան Լուսիկ Ղամբարյանն է։ Տանջանքները, որ երկու շաբաթ քաշեց Գյումրիի կորոնահիվանդանոցում, հետևում են։ Լուսիկ տատը Աստծուն խնդրում է, որ թշնամին էլ իր չարչարանքները չտեսնի։ Շնորհակալ է իրեն հարազատ աղջկա պես խնամող բժիշկներին։ Երթուցի, խնդուցի, քնցուցի, լվացուցի, ինչ դնեիք, երատյավերի ինչ գրնայ գնել, չիգերագին դգերթուցիք։ Աստված բոլորիս մեր սրտի չափ տա, մաղթում է 93 տարեկան կինը։ Բժիշկն ասում է, մեկ շաբաթ հետո վազելու է Լուսիկը, շատ պինդ ոսկոր ունի։ Հիվանդի վիճակը միջին ծանրության էր, երբ հիվանդանոց բերեցին։ Աղիներից էր բողոքում, հետո թեստավորվեց, պատասխանը դրական էր։ Մի քանի օր ջերմել է։ Գորշ հիվանդասենյակից հետո սիրելի բազմոցին իրեն արտակարգ է զգում Լուսիկ տատը, անգամ կարդալու հավես ունի։ Հիվանդանոցում վատ չէր, պարզապես թոռներին էր շատ կարոտել։ Գուլայի որ վինագեմ, հարազատներս, թորներս ուզեն։ Սպիտակ խալաթավորներին շատ կկարոտի Լուսիկ տատը, բայց հիվանդանոց ընկնել թողել չլինի։ Գանա Մովսիսյան, Արման Մանուկյան, Հայլուր։